Այս տարվա նախընտրական քարոզարշավը նախորդ տարիներից տարբերվում է մի կարևոր գործոնով. Մարդկանց կյանքում սոցիալական ցածերի կարևոր դերն ու ինտերնետի օգտագործման ծավալների մեծացումը քաղաքական ուժերի համար դարձել է քարոշչություն իրականացնելու հավելյալ գործիք։ Գրեթե բոլոր քաղաքական կուսակցությունները Facebook-ում ունեն սեփական էջ, որով տարածում են իրենց նախընտրական հոլովակները, տեղեկություններ հրապարակում քարոզարշավի ընթացքի մասին։ Facebook-ի առաջից բացի դաշտակցությունը այսօր ներկայացրեց հատուկ այս ընտրաշավի համար ստեղծված կայքը։ Բոլոր տիպի հնարավոր մեթոդները, միջոցները միշտ օգտագործում ենք, որպեսզի դա դառնա անմիջական կապով իրականացվող ընտրողի հետ ոչ միայն երկխոսության այդպես ռեժիմը լինի, այլ բազմաթիվ հնարավորություններ տրվեն ընտրողներին, որ մեզ դիմեն իրենց հուզող հարցերով, գնահատեն մեր խոսքը, գնահատեն մեր ներկայացրած ծրագրերը։ Կայքով կուսակցությունը ներկայացրել է իր նախընտրական ծրագիրը, հռչակագիրը, տեսահոլովակները։ Ներկայացված է նաև տեղեկություններ կուսակցության նախընտրական քարոզարշավի ընթացքի հանդիպումների միջոցառումների մասին։ Մենք առանձին բաժին ունենք նախընտրական շտաբերը։ Նախընտրական շտաբերում մենք Google Map-ով առանձին նշել ենք բոլոր մեր նախընտրական շտաբերը Հայաստանի Հանրապետությունում, այսինքն ստեղ տեսնում եք քարտեզով նշված է, քարտեզի միջոցով օրինակ Շիրակի, ասենք մարզում կարող եք բացել եւ նայել, օրինակ ինչ նախընտրական շտաբեր ունենք, ովքեր են նախընտրական շտաբերի պատասխանատուները, հասցեները եւ միանգամից կապ հաստատել տվյալ նախընտրական շտաբի պատասխանատուի հետ։ Այս կայքը չի դադարելու գործել խորհրդարանական ընտրություններից հետո։ Հոյդան այն օգտագործելու է նաև հաջորդ տարվա նախագահական ընտրությունների համար։ Սարգիս Խանդանյան, Տարոն Թիթիզյան, Civilnet.